Uzem gartal utsun chorok samosa. Samos utsun chorok. Ինչպես սիրելի են կուկնադարաններդ, ով զորացներ, իմ անձս կպապակի ու նաև գմարի դերոչ սրահներուն համար, իմ սիրդս ու մարմինս ծնձությամբ կաղաղագեն երդանի աստծույն։ Ջնչ խուգնալ դուն կդավ ու ձիձերնիկը իրեն կույն իր ծակերը տնելու համար, կու սեղաններուտքով, ով զորացներ, իմ թակավորս, իմ աստվածս, երանի անոնց, բակուդանըդ մեջ կպնագին, անոնք անտատար կեզ վիդյորդնեն, երանի այն մարդոց, որոնց զորությունը կեզ մե է, ու իրենց սրդին մեջ դանըդ ճամպաները գան։ Արդասված հովիդեն անցնելով աղբյուրի բես կնեն զանիգա, առաջին անցրևնալ օրհնությունով պիտի ծածկե զանիգա, անոնք զորութեն է զորություն գերքան, մինչև որ Սիոնի մեջ աստու արչև երևնան։ Ով դեր, զորաց աստված, լսե իմ աղոտքս, ականչ թիր ով Հագոբի աստվածը, ով մեր վահանը աստված դես, ու կու օձյալիտ երեսը նայե, վասնզի կու սրահներուտ մեջ, մեկ օրը հազարեն աղեկ է, ավելի ընդրեցի իմ աստծույստանը շեմին մեջ կենալ, կան թե ամպարշտած վրաններուն մեջ պնագիմ, կան զի դեր աստված արև ու վահան է, դերը շնոր ու պարտ պիտի դա, պարություն մը պիտի չը բակսեցնե ուղությամ կալողներեն, ով զորաց դեր, երանելի է կեզի հուսացո մարդ։ Երնավոր հայր, մասնավոր շրագատյուն գայտեն կեսի այսարիտը մեզի դալոտ համար։ Երանելի է կեսի հուսացող մարդը, մենք այսօր կեսի հուսալով հոս հավակված ենք, և գխրավիրենք, և գխնդրենք ու ներկայությունըդ, սուր պոխույն միջոցավ, այս Ատ կամապեր եղպայրը եպ պոլորս օրհնես կու պարգիտ համար բեր դերս պրջին Սուրպանով ապեն։ Հեգեք պոլորս ոտքի էր մենք եվ ասիրբու շարագանդերը ետև է դերի երկեք մարմին դեր ունագան եվ պարգ ես դեր։ Harder.
Thank you.
սինք հարապանելու համար։ Մեր պատկամատեր երպայրը ներկայացնելու համար շատ երկար ժամանակ պետք չէ, արդեն ճանշնան սինքը շատ լավ։ Դու ճանշնան ոչ թե դեր չերս ճանցան, ապա շատ երկար տարիներ առաջ երկինք պատանի էր, իրաքենաստկոմ հեղափոխվեցան, և ինքը մեր եկեղեցվով պատանիացը հաջախելով, ծառայելով եկեղեցին պատանիացին մեջը, և իմ բաժինը ֆերած էր, և տարիներ մեջը դերս ինքը իր ծառայության կանչեց, և ասկե մոտ 6 տարիներ առաջ Սուրբ Նարեկ հայ եկեղեցվով հովիվ է։ Այս եղբայրը շատ լավ գիտեք, մեր սիրելի Հովսեփ եղբայր Գամչո եղբայր Կարապետյանն է, որ իմ տիկինը Լենան, իմ եղբայրս աղջիկը Լարով գծարայեն եկեղեցվո մեջ իրենց զավակներուն էր միասին ընտանիով, և Մոնտեբելոյի այս շրջանի մեջ հայոց կհասնին Աստուխոս գալու, եկեղեցին վստիկություն է, հիմա ավելցած է, և ձեր աղոտները կխնդրենք իրենց համար, որպեսի դերը ինչ ընել կուզե այս շրջանի հայոց հոգիները ներս, իրենք պատրաստ են ընելու և կարենան ձայն ընել։ Ուրեմն, այսօր դերը տված է այս պատկամը, մեր եղբայր ասկի առաջ, Աստուխոս կմատակարարած է մեր եկեղեցին ներս, այսօր մեր աչքերը դերոջ կպաշտացնենք և իրեն գնայինք, թե դերը ինչ տալու կուզե մեզի իր խոսքեն։ Սիրով գրավիրենք պատվելի Ջո Կարապետյան։ Սոպատ դամաս կեղեցի գարիտին համար և ուզեր լսել ես եղբայրության զավագ եմ և հետաքրքրական պատկեր մստաց ասկեց մի քանի ամիսներ առաջ, որ մոտավորապես 5 տարեկան եղածադենս սև ու ջերմակ պատկեր մներ Ֆրեզնոյին եկան մեզի, ուրեմն եղբայրության եկեցին Բաղդադի մեջ, առջև բոլոր ընտանիքիս անդամները, եղբայրս Մանոն, Հարութը, քույրս Նևերը, մայրս Հայրս և շատեր կան, որ Գջանշնակ Օրչանյան ընտանիքներ են, ասենք որ որպես ասենք օդատ մեկը չեմ զգալ, հապա դուք հարազատ եք ընձի նամանաբան, գիտնալով որ Բերութեն Գևորգ եղբայրը Հալևյան Բաղդադ գերտա և այնտեղ կարոզ է եղբայրության եկեղեցի մեջ, որ իմ հայրս Դրտադ Գարապետյան 26 տարեկանին 1953-ին գավ աշխարհը։ Նյութներ եսայայեն, որ գսե եկեք ընձի բոլոր ծառայվածներ և ես պիտի հանչեցնեմ, ուրեմն անանք որ Աստծո պարտք ուտամ, արդեն Աստծո խոսքը սերմանված է հորս մեջ և հայրսալ իր հոգևոր բարդականություն ունելով մեզի եկեղեցի շարնագեց Դանիլ և ավասի եկանք աստեղ և աստեղ Աստծո խոսքը իմ մեջը սերմանվեցավ և որ կանա, որ կյանքի բարակաները դժվար ալա և կշեղին ինչպես շատ անարակ որդիներու պես, բայց Աստծո պարտք ուտանք որ իր խոսքը բնավ իզուր և բարավիճեր դար և մենք անվասիք խոսենք իր շնորքով։ Այսօրվա նյութն է Աստուծո առաջնորդությունը։ Անշուշտ ինչպես ամոնս եմ Արամ եղբայրը ծանոթացուց ընտանիքս, ինձ համար շատ մենց ուրախություն է, որ մենք ուրդ է, որ երթանք ընտանիքով, երթանք և մեր ծառայությունը գրբերենք և դերոջը պարկ ուդամ իմ ընտանիքի համաձայնել աղոթող ուղագից Մունիմ Լենան, որ եթե իր աղոտները չլար և նախկին իմ մայրս, եթե չաղոտերնը, ես արդեն այստեղ չէ եղար, պարկը դիրոչ ավոր համար և իմ բոլոր զավակներուս։ Ուրեմն դիրոչը խոսքը ելից 10-րդ գլուխ 21 և 22 համարները այսպես կսե, դերը անոնց առջևեն գերթար, ցերեկը անբիս սույնով, ճամփան զանոնք առաջնորդելու համար, իսկ գիշերը գրագի սույնով զանոնք լուսավորելու համար, որպեսի ցերեկ ու գիշեր երթան, ցերեկը անբիս սույնը չհեռացուց ժողովրդին առջևեն, ոչալ գիշերը գրագի սույնը, Աստծո առաջնորդությունը իր ժողովրդին, որքան անհրաժեշտ է, որ դու և ես
Մինչ այս ցանկը, այս ընթացքը թեպի երկինք կախտենք, որպես քաղաքականներ Աստծո առաջնորդությունը մեզ հետ լա։ Եթե Աստծո առաջնորդությունը չլա, մեր վիճակը շատ ճշմարտ եւ շատ վատ լինի լա։ Ասկից դեռամը սեմոդաբորովես դարի մարաչ հայաբդանական եկեցին Լաս Վեգասի մեջ, այո, այդ մեղքի վայրի մեջ ալ գերմանկեսենք Աստծո խոսքը հոնգը կարոզվի, հրավիրեցին, որպեսի երտամ անդեղ պատկան դամ։ Եվ անշուշ ճամպան, եվ որ ելանք նենդանիքով, անշուշ սովորություն է, վստայմ շատերը գնեք, ուր եվ որ ճամպա երկար ճանապար միրի կշեք կամ միրի երտակ, աղոտ գնեք, որպեսի ասված ինք առաջնորդե, չարե փորձանք է, բայ է, բահվան է, եվ այդ տեսակ աղոտներով ճամպա ելանք, եվ գիտեք, որ ճամպա գտրելը թեպի Լաս Վեգաս, անշուշ բավական անապատներ է գանցնիս։ Անապատը մենք շատ լավ գիտենք, որ շատ հաջելի բայրը չէ։ Գիտենք աշխատ բավական դակ լինի նա եղանակը եւ աստուփակ ունենք, որ մեր դուները մեր ինքնաշարժների մեջ երկնդիշներ ունին կվարենք եւ որպեսի հանքիստ օրեր ապրենք այդ տեսակելով։ Բայց գրնաս պատկերացնեն, եթե դերոջը առաջնորդությունը չլա, դերոջը օրդնությունը չլա, լավ ինքնաշարժ ունենալը, որ այդ ճանապարհը գտրես, գրնադո օտուն ապրեմի ջամպան գնաս, ինչ մի լավ վիճակը։ Մենք շատ լավ գիտենք, որ Անաբադը շատ քեշ վայր մնա այդ տեսակով, մարդու ձեր Անաբադի մեջ ապրի։ Անաբադի մեջ վայրի կենտանիներ կան։ Անաբադը շատ դակ կնե, քիշերները շատ բաղ կնե։ Հաջերի չէ Անաբադի մեջ ապրիլ, բայց հիմա դեսես ինչու այս բոլորը գսես։ Այս բոլորը գսեմ, որովհետև Աստծո առաջնորդությունը շատ կարևոր է, անշուշտ մենք Բեչե բախտանք, Բեչե սարգունիք, ինչպես Եսայա 41 դասի մեջ գարտանք, քանի որ մենք գիտենք, որ մեր Աստվածը ով է, եւ այն մեզ պիտի զորացնե, այն մեզ պիտի օգնե, եւ իր արդարության այդ ծերկովը մեզ ինեցուկ պիտի լա, եւ Աստծո պարտ կունենք այդ բոլոր խոստումներուն համար։ Դերը իր ժողովրդին գանչը լսեց Եգիպտոսի մեջ, եւ գարտանք դերը ըսավ արդարեր դեսա Եգիպտոսի մեջ եղող ժողովրդիս դարաբանքը, եւ լսեցի անոնց բարձրացած աղաղակը։ Երկրորդ օրինաց 4:29-ի մեջ գսի, եթե զայն ամբողջ սրդովդ եւ ամբողջ անձովդ փնտրես, պիտի քտնաս։ Եթե յանքի ճիշտ բարակաները գանցնես, գանչե դերոջը անունը եւ դերը հոն է ներկա եկեսի համար եւ քեզի պիտի օգնե։ Եվ իր ժողովուրդը այդ տեսակ քերության վիճակի մեջ էին Եգիպտոս երկրի մեջ։ Անոնք գանչեցին Աստծո անունը, աղեցին եւ Աստված լսեց իրենց անունը։ Բայց հետաքրքրականը այն է, որ դերը իրենց ազատեց Եգիպտոսեն, ինչպես իր ցանան կորզածելով, եւ ինչ եղավ, հատվածը գսե Ելից 3:18 համար, եւ ցուն ու Իսրայելի երեցները գոհի Աստված Մովսեսի ասելով, եւ ցուն ու Իսրայելի երեցները Եգիպտոսի թագավորին պիտի մտնեք եւ լսեք անոր մեր Աստվածը Եհովան մեզի հանդիպեցավ, ու հիմա գավերսենք, որ 3 օրվա ճամպա երթանք, թեպի ուր, թեպի Անաբադը, ինչու համար, որպեսի մեր Աստծուն զոհ մարուցանենք։ Իմ ասինք, որ Անաբադը շատ ախորժելի լավ բայրմը չէ, հայց դերը իր ժողովուրդը արդիժվար բարակայի մեջ են գանը, եվ թեպի Անաբադ գուղարգի, ինչու համար, որպեսի անոնք երթան անդեղ իրեն զոհ մարուցանենք։ Այդի առաջին գետնե, երկրորդ գետը դերը անշուշտ գոհսի նորեն Մովսեսին ասելով, Մովսես եւ Ահարոն Փարավոնի քող մտան ու ասին, Իսրայելի Աստվածը Եհովա ասաց հայդարել, արձակե իմ ժողովուրդը, որպեսզի Անաբադին մեջ ընձի դոն գդարեն։ Անաբադին մեջ դոն գդարել։ Եվ երրորդ գետը այն է, որ Աստված նորեն գոհսի Ելից 7:16-ի մեջ, արձակե իմ ժողովուրդը, որպեսզի Բաշտե իմ ժողովուրդը զիս Անաբադին մեջ։ Զոհ մարուցանել եւ անշուշտ
խնջույք ունել ուրախություն եւ անաբադին մեջ պաշտամունք գադարել։ Մենք շատ լավ գիտենք, որ անոնք, որոնք փալ փորձարությունին հոգևոր կյանքի մեջ, երբ որ դժվար բարակներ եք անցնի կյանքին ընթացքին, սիրելի եղբայրներ եւ քույրեր, ցեզ գուզեմ ասել, որ այն ադենն է, այն անաբադին մեջն է, որ դերոջը գանչը եւ դերոջը խոսքը քեզի գուքա։ Ինչպես գիտենք մենք, դերը անաբադ գանչեց անոնք եւ իրենց դվավ 10 բադգրանները, ուրեմն պատրաստվեց է թուն կյանքին ընթացքին, ինչ վիճակ է, որ գանցնիս այս քաղտականությունը, որ գնես, ինչպես անոնք Եգիպտոսեն ելան եւ անաբադեն մի անցնեին, որպեսի հասնեին խոստացյալ երկիրը, Կանանու երկիրը, այսօր մենք ալ մեզ իդերը խոստացած է, որ մենք իրեն հետը երկինքի մեջ հավիրական կյանք պիտի ապրենք, անոնց որոնք կհավատան իր անունին։ Եվ այս ընթացքը դեպի երկինք անշուշտ մենք գիտենք, որ աս անաբադեն պիտի անցնենք, մինչև Գորգոն անցնենք, բայց անաբադին ընթացքին, կյանքին ընթացքին մենք գիտենք շատ մը թշվախտություններ, թշվարություններու գահանջվինք։ Մարգոսի մեջ կգարտանք առաջին գլուխ, երրորդ եւ չորրորդ համարները, այսպես կսե, անաբադին մեջ քոչողին ցայնը պատրաստեց դերոջը ջամփան, շտկեց անոր, շտկեցեք անոր շավիրները, Հովանես գմգրդեր անաբադի մեջ եւ գկարոզեր աբաշխարության մգրդությունը մեղկելու ներումի համար։ Անաբադին մեջ գկարոզեր, ինչու անաբադի մեջ, անաբադի մեջ ով գար, անաբադի մեջ անոնք կային, որոնք ճշփախտ էին, եւ անոնք ֆուգային, որոնք հիվանդ էին, արդեն իրենք չէին ընդունված ժողովրդին հետ ապրել, որովհետեւ դեռնալը կորոդ էին կամ ոյվե դեսագերով ճշվարություն եւ մեղքի դյանք ունեին, աղքատ էին, դերը ոնե եւ իրենց ցայնը գոչե եւ անոնք գլսեն եւ փրկություն գա անաբադի մեջ։ Այսօր դեռնալը թուն ֆուգյանքի ընթացքին որոշ դժվարություններ եք անցնիս, քեզի գուզեմ ասել, որ դերը քեզի հետ է մի վախնար։ Մենք գիտենք, որ ընթացքը դժվար է, եւ դեր Հիսուս Քրիստոս ինքը գսեր Ուգասի մեջ 9:23-ին եւ գսեր բոլորին, եթե մեկը ուզեք ալ իմ ետևես, թող ուրանա ինքսինքը, ամեն օր վերցնե իր խաչը ու հետևի ինձի։ Այս բոլորը ըլլալու համար ես ինչ որ նշմանած եմ իմ կյանքիս մեջ, երբ որ ամեն ինչ լավ էր, Քոլզերս լավեր, 18 բանվորներ ունեին, եւ ինձի այդ անձը, որ խոստացավ, ասելով, որ եթե կաս եւ հետս օրտախ լաստը գործի մեջ, քեզի գուզեմ ասել, որ 6 ամիսեն ու միլիոնադեր մի լաս։ Ինչ գերեզի փանը, եւ դարվեցա, եւ կացի, բայց խորուրդ մարդկանց գանքն Աստծո, եթե Աստծո գանքը չէ, ինչ միլիոնադեր, ինչ կխոսի։ Երբ չնայած քե ինչ է մեզի համար, եւ գիշեմ եւ գսեմ ASCII-ը, գիտես, որպես ընդանիքի գխոսիմ, իմ ընդանիքիս գխոսիմ, եւ գիտենք, որ մեր ընդանիքի մեջը, երբ որ ընդանիքի անդամներ իրար հետ գխոսին, բավական թափանցիկ է, չի գա քախտի չենք բախել իրար։ Եվ երբ որ այդ ժամանակները, որ աշխատեի եւ սկսած Թրամփալ եւ բավական բաներ գխոստանային, եւ Երթային Վեգաս եւ ավոր ժամանակ ունենային ատեսագետով, իրականության մեջ ես օրը չեմ իշել, երբ որ նստած ենք ինգերներով քիֆ գնենք որ ավորը, մեկ անգամ էլ ելամս են գիտեք ինչ է, քալի գաս քերեցիկ արիտը կորզած ենք դերոջը պատկին համար եւ ապաշխարենք, զիչի կանք, ադիգա չի բադահի, ուր կբադահի, երբ կբադահի, երբ որ թուն յանքին ընթացքին գերտած եւ թուրերը գկոցվի եւ արիթը գլավոր ձունգի գիրաս եւ գսես ամեն դեր ինչ եղավ, հոս պիտի հասնեի ես, ինչ բաներ խոստացան ինձի, որտեղ էլ պիտի գնայի, ինչ բաներ միտնեի ես, հիմա այստեղ հասա, դերին ինչու աս զիսյա, այդ դժվարության ընթացքին դերը գխոսի։ Եվ անոր համար դերը եթե քեզի եւ ինձի պիտի առաջնորդի, եւ մեր կյանքին աստիճված բարականեր են մեզ պիտի ծերպազատե, ուր մենք պիտի գրմանք
զվարճանալ, ուրախանալ եւ խնջույք լինել անաբադին մեջ, առաջին մենք պետք է խոստովանենք մեր մեղքերը, մենք պետք է զիջինք, մենք պետք է զոհմադուցանենք Աստծո փառք ունենք, որ ինքը գրեց իր միածին որդին, որպեսի այն եղավ գադարյալ զոհը, իր այլուն չապեց ընձիվեց մի անդրումը։ Եվ զիս պրգեց, պրգերեն ետքը, լեսա դարպեր պամ է ավին յանքիս մեջ։ Գիտես, շատերս եկեղեցի մեջ մենցած ենք, բայց այս աշխարհին ամերիկայում հոսանքը մեզի որոշ ուղղությամբ ուղե և գտանի, և ամեն մարդ չանք դնե, որ որպեսի հանքիստ դյանք մահաբրի, հանքիստ դյանք, շատ բան չեմ ուզել, հանքիստ դյանք ուզեմ, առանց Քրիստոսի, առանց Հիսուսի հանքիստ դյանք չի ուզել։ Պատկամը հստայմ շատերը լսած եք, որ դոկտոր Ռոպով Չորբաջյան երգինքի մասին եւ կկարոզե, գսե նույնիսկ երգինքը երգինք չէ, եթե դեր Հիսուս Քրիստոսի ներկայությունը հնչի։ Դեր Հիսուս Քրիստոս, եթե երգինքի մեջ ներկա չէ, երգինք ապրիլը նույնիսկ չարժեր։ Առանց Հիսուսի դյանք չի գա, որովհետև դեր Հիսուս Քրիստոս ինքն է ճամպան, ինքն է Հիսուսը սավանոր, ես եմ ճամպան ճշմարտությունը ու դյանքը, ոչ մեկը գրնա հորոքով կալ հայց, միայն ինձ մով։ Իմ սիրած երկերը մեկ հատը այն է, որ Էլմաջյան 54-րդ երկը, վստահ եմ շատերը երկեք է, որ ազդի հնձի հարցուց է, ինչ է նյութը, որ մինի կարոզես, սի Աստծո առաջնորդությունը, և գաղնգալի եմ ադու եղբայրը այս երկի երկետ, բայց վստահ եմ շատերը գիտեք այս երկը, որ գսե դեր ընձի առաջնորդ է, որ չի մոլորին կեզ մեր, խավարին է ինճանպան, դեր սիրով եղի պաշպան, դերի, դերի, դեր ինձի առաջնորդ է, մի սիրով ճանպած ու է, այսօր արդյոք գուցեք հետ ով գպրնենք, այսօր այս ընթացքը, որ թեմի երգին կերտաս, ով է այն անձը, որ գուցեք հետ գպրնենք։ Մի հուսակ գսե սամոսած մեջ իշխաններուն, ինչու որով հեվանունց գարողությունը սահմանապակ է, սահմանապակ է, բայց թշպախտապար որպես մարդ հուսանք այս անձը հենց օգնենը վաստան լան միշտե հաջորդ աստիճանին երտանք, աս գնենք, աս գործը ձեր կծկենք, այսպես կվաստիգինք, բայց հստակ է, որ առանց դեր Հիսուս Քրիստոսի, առանց աբաշխարության, առանց թարցիկալու և քոլորովին նվիրվելու, ոչ թե միան միտքով հավասրդան ցավադալով խրբություն չի գա։ Իշեմ, երբ որ բավական դժբախտ վիճակները գանցնեի դարիներ առաջ, իկոնոմին ինգավ անշուշտ դնդեսական վիճակը, ամերիկայի շատ լավ գիտեիք, բավական վատ վիճակի մեջ էր, բավական նյութական վնասներ էր, եկան քիչերով օդում քաշեցին դունին առջևեն դարին, հաջորդ արդու ալեկը գսե ու լավ օդում ուր է, օդում գուկատը հասով մի ներդուն, դիգինին նայեցա, հետրան չի գա ինչպես վիճարենք, բավական դիժվար, ուրիշ բավական դիժվար վիճակները ալանցանք, կարավարությունը, գիտես հանվորներուն employee tax չես վճարած, և դուտնուն ալբի դերտար, ասան բի դերտար, ալբի դերտար, ոլոր դիժվար բարականները գանցնեի, որ մեր նստած կաֆե կալչր, շատերը կացած էին, անդեղ նստած ադենս, մենձը հարուստ մարդմը, ընձի հիսավ, որ գիրես հիսավ, գտեսնեմ կեզի, և բավական քիչ մեր հարաբերություն մշակեցինք, գտեսնեմ, որ շատ բավական լավ մեկնես, ընձի հիսավ, դերը խանութին ռաֆին, որ դիժվարություն է գանցնիս, հեսա կալե քեզի $5,000 տրամ դամ, որպեսի երտաս օդոտ բերես, դունիր բարկը վճարես, պանըն ես գիչմը, կոնտրակտերի լայնսիզը արդեն չէ գրծած վճարել, ադի անոմ համար չեն գրնա կորզալ արդեն արդեսակրով, անակ որ
Հսան վջարեն կեզի իսար, կնա արյատ բոլոր մաները, որպես ի գործի սկսիս, պանգմիր լարսան։ Հսի, որ գիրես ինչ է, դերոնչ է խոսքը գսե, որ եթե ես թուրջուններում գերագրեմ, կեզի բիդի ողջինանի մա։ Դերոջը հանցնվեցա, դերոջը առաջնորդությունը և իր աչպազուվը մեր վրան էր։ Գիտեք, աշխարը և աշխարի ծանգությունները գանցնին, բայց ան, որ դերոջը գամ կգնե, ավիդյան վիդյալի աստծով պարկ ունամ, որ դեր ընձի հանեց այդ վիճակեն իրապես գրնամ կգայել ձեզի, ինչպես մեր հաչորդ գետն է, որ թույլ դուր իմ ժողովուրդս, որ անապադի մեջը, երտան և անում խնջույքն են, festival, անգներնով գսեն։ Գիտես այսօր իրապես իրողություն է, Սամել եղբայր աստեղ ես գծանվի, աս երավ, զավագ ես անրավ, ասիկա գյանք է, ասպես պիտի էլ այդ պատվերիթունը սեմեզի և այդ տեսագրով արդահելությունը գսկեսի անշուշտ։ Կենենք, որ դերը, եպ որ գարաչնորդ է իր առաջնորդությունը ադի արդեն կու ամենամենց ուրախություն գլա, եպ որ զակյոս դեսավնը դեր Հիսուս Քրիստոսի իրեն էդը հանդիպում ունեցավ, ալ որ խնջույքն ունեցավ, որով էդ է մանգա կարցին ապ, աբաշխարեց, խնջույք գլա, գյանք հատվածը Սաղմոս 95-ը 8-րոր պլուղ, 8-րոր համարը մինչև 11-րոր համարը գսի այսօր, եթե պիտի լսեք անորձայնը մի խստացտեք, ձեր սրդեր ինչպես մեր բյայի մեջ, փորձության օրվան պես անաբադին մեջ, որ ձեր հայրերը դեր իրենց պահեց և պահբանեց, բայց անշուշ դաստորդ համարը գսեք, 40 տարի զզվեցա այս ծերունտեն և ասի, անոնք սիրդով մոլորած ժողովուրդ մնեն և իմ ճամպաներս չիկիցան ուստի իմ պարգությանս մեջ երդումրի, անոնք իմ ալբինիստես, գամ արմենիս, կրես այս բոլոր բաները ջեմարան երտան կալվել և գսորվեցնեն, գսորվինք պացեզի իրագանությունը հսեմ, այդ ընթացքը, որ ես գամրեի անաբադին մեջ, իմ ուզածիս պես, և այդ մեղկի վայրին մեջ, որովհետև դեր Հիսուս Քրիստոս ինքը և գխոսի հայտնության եգերեցիներուն մեկ ադին, ասպես կսեր, եթե դսե տարձի չիկատ չավաշխարեք կսեր, ձեզ ինչ կնեմ, անունը գենաց կիրկեն բիրի տուրսանեմ, բայց կնած եմ կոլկը ջողլանյան են, անգամը ասկից առաջ ավելի հին թունպուկ մգար, հին թունպուկին գաշին վրան գրեցի, որ արդյոք ժամանակն է աս թունպուկը փոխելու, հաչորդ իրագի եգար, դեսա մեկը գրերը այո, գաշին վրան։ Երտայի և դերոչը պարկին համար կորզացվի։ Գիտեք, գսնիմ աստեղ գնվակեմ, բայց վատ կամը դվածեմ անցյալին, որ
համար նա ճիշտ իմ գլխիս վրա ներ միշտ աստծո դաջարը սուրբ է որոնցուք եք աստծո դաջարը սուրբ է որոնցուք եք սատանան եկեցին արջելը նստած իրագեորով եկեցի մեջ հավատացյալներ երկեն աղոտներ դպարշացնեն մարդ մանցածալինը սատանային գսե չի մտա հոգեր քեզի որ ներսը Հիսուսին անունը կպարավորեն գոր, երկեն գոր, եվ ամեն ինչ ատեսակտով ուրախ է ժողովուրդը։ Սատանան գսել ոչ վրահով չեն։ Ինչու համար գսել, գսել անով գսել, իրանի որով դեսեք արսի սովորություն մալրեն։ Ու կա մեկանի ժամ, Հիսուս գվորան, գգանչեն, երկեն գաղոտեն, բայց երկու շաբթի օրվն է սկսյալ, անով կինս։ Ինչ թշպախտ վիճակ գամրին հավատացյալները եւ ես հարցնեց մեգնի իրան յորով կան քերը գարապան բայց երկու շաբթի ինչպես է կոպրության դյանքը մարդիկ եւ քեզ գտեսնեն քրիստոս գտեսնեն թե ոչ ուրիշ մեգը գտեսնեն հավատացյալները անապատին ընթացքին երկրորդ գետը պետք է խնջույք ունեն դեր Հիսուս Քրիստոս անապատի մեջ 5000 հոգի գերծուց խնջույք կրա Եթե աշակերտներն ասեն, սկսեն, ինչպես գիտեն, աշկան ժողովուրդ երսները ուր դեն գրի բերեն, անապատ գնա երկու փեր, ինչպես գիտի լա։ Բայց երբ որ Տեր Հիսուս քեզի հետ է, ամեն անգարելի է, միշտ ուրախ ես, ու ամենամեծ ուրախությունը այն է, որ Տեր Հիսուս Քրիստոս քեզի հետ է։ Երրորդ գեդան շուշտ 7-րդ գլուխ Երից 16-րդ համար արծագե իմ ժողովուրդես, որբեսի Զիս պաշտե անապատին մեջ։ Պաշտամունք ունել անապատին մեջ։ Երբ որ յանքի ճշմարտ վիճակներ եք անցնիս, երբ որ յանքի ճշմարտ վիճակներ եք անցնի, դեման ընձի գսել, որ ճող ես գնալի այս գետերը գերծիրտա։ Ենա գսեմ, ես ինչ տարբի մեջ եմ, ես ինչ գմտածում եմ, ճող դուր ես, ես ուր եմ, ինչ է գերծի, ինչ բան։ Դեղ մեկա, որ ատքան մեղկը, Եթե որ գրես ինչ եք ես բամսը։ Եթե որ եկեցին բարակ դեսնես, մարդիկ չեն կար եկեցին, ոնե իմ գործարությունը սան է որ։ Եթե որ կուգյակի մեջ մեղկա, չես կրնար եղբայր, մեկ ու կաց կնվակես, երկու կնվակես, եթե մադում երացենի, սիս մադո գրես ինչ եք, ինչ մարին դուր ուրուշներ ու թող որձանց եք։ Երբասարդեն ու եղբայր, ես չեմ ուզել կար։ Ինչու որ որ ներսեն գտան չի լիստուն, ինչ օգտիով գրիկաց, դերը բաշտես, եթե որ գրես տուն, յանքի ընթացքին, թե ինչ տեսակ յանք կա իսկոր։ Եթե այսօր դելոջը ցանը լսես, մի խստացնեք ձեր սրդերը, ձեզ ես եմ թե ինչ կլարգոր անապատին մեջ, Երից 14-րդ գլուխ, ամբողջ համայնքը ցանը փարշացնելով ահագեցին ու ժողովուրդը լացավ այդ գիշերը, Իսրայելի բոլոր որդիները դրդնջեցին Մոսեսին եւ Ահարոնին դեմ ու ամբողջ համայնքը անոնց լսավ։ Երանի թե Եգիպտոսի երկիրը երկրի մեջ մեռած լայն, կամ երանի թե այս անապատի մեջ մեռած լայն, ինչու դերը մեզի այս երկիրը գրավ, որ սուրով ինանք եւ մեր գիները ու մեր մանուկները գողոպ դեպին, լավ չլար, որ Եգիպտոս վերադառնան։ Որպես հավատացյալ իրականության մեջ շատ ճշգրտություններ։ Ես ալ, դեր իմ ինչ կլար, որ գիտեմ ես մի ավելի շատ քեշ մարդիկներ կան, ալ, քիչ մը ռիլաքս ան մի, քիչ մը անտանե դեր։ Վերջապես, կնվակեմ բաները մը գնեմ, ուտամ քիչ մը։ Պաշտամունք, պաշտամունք գնել, երբ որ դերդեն չել գա, երբ որ քանքատ գա, երբ որ փամփասել գա, պաշտամունք չի գա։ Պաշտամունքը իրական պաշտամունքի գիտես ուր է։ Երբ որ ոս արակյալ աստծո գործը գնեք որ ասյո մեջ եւ սուրբ ոգին գոսի գսե որ գիտես ինչ է թատրե կարոզել է, մի կարոզել այն եւս։ Եվ անի երազ գտեսնա եւ երազ այն է որ ինքը պետք է մաղությունյա երթա եւ անդեղ աստծո խոսքը կարոզել։ Աստծո Գամքին հնազանդելով նա գելա եւ երթա Ֆիլիպայ եւ այնտեղ ուրդեր աստծո խոսքը պիտի կարոզե անշուշտ ընտան ավես երթա եւ սինեգոգ մը գտնա տաճար մոհրեական երթա անդեղ անունց է նշվում ու նա գսկսի աստծո խոսքեն
մեկնա բաներ բացառել Հիսուսի մասին խոսի, բայց այնտեղ պամը չէր գիտեր, եւ զովապը գերտա, եւ այնտեղ քույրեր դան գավոտին, եւ այդ քույրերուն հետ մասնակցին, բազմությունը շատ լավ գիտեր, քույրին ընտանիքը գփրկվի, եւ այնտեղ շատ դեպքեր գլա, որ գրեստին Բողոսարակյան ծեփակալված եւ բանդնեված մեկ վարյան ինչ է արա, դերոջի գամքին համար եկավ այստեղ խոսքը կարող, մարդիկ աբաշխարեցին, որ անդեն ուրիշներ գային քիչ մի դժվարություն դեպին, ուրեմն արին եւ անդեն փանդը դերեցին եւ հիմա փանդի մեջ ես քիշերին ինչ կնեմ որ դերին ես ու գամքը ըրի եւ հիմա փանդի մեջն եմ, ասանք փամը դեսես ինչու ասեմ ծիբիլար այդ սան Բողոսարակյան մեջ անաբալին մեջ այդ ընթացքի մեջ գանկի դեպի երկինք այն գավաթեր եւ երկեր եւ դերը գփարապաներ եւ մենք շատ լավ գիտենք անդեղ ինչ է սա հրաշքերի ունեցա։ Գիտեք հրաշքը եւ դերի գլա գան եւ կուգանի մեջ հրաշք գլա։ Ես ինչ որ իմ փորձարությունս գնեմ եմ որ դժվար բանականեր եք անցնեմ գյանքիս մեջ դագավին անցնեմ գիտեմ որ այն դերն է որ դերը գխոսի դերը սովետների փանունի եւ ոն է որ հրաշքը գլա։ Ես եմ որ հիվանդություն չլա։ Մեկը հիվանդ չէ, առողջ չէ, ինչ հրաշք լինա։ Բայց մեկը պետք է հիվանդ լա, ճշփախտ լա, որ մեսի աղոթենք եւ ասված հրաշք մնա։ Ուրեմն եթե գուզ գուզեմ ցեզ ասես, եթե դու այսօր դժվարություն եք անցնիս, ագնդալի որ աստված քեզի խոսելիք ունի, ըսելիք ունի, եւ ու գան իր մեջ հրաշք մնա։ Այնքան ադեմ որ դու իրեն սայնին գնանազանտիս։ Եթե գսի եթե ցիս գսի ես բահե իմ պատվիրաններս շատ կարևոր գետ մնենք։ Հստակ է որ ինչպես էսի առաջին զիջիլ աբաշխարել, երկրորդ խնջույքնել նալ մենք շատ լավ գինենք, ինչ որ է նպարական դժբախտաբար այսօր էլուս նախկինները գիտեմ կոնե, Հավատացյալները իրավունքներ կանչենք, մանգանները միշտ գվարեր։ Աներ բաբա ես գիտեմ, բրան երբարտավիթը հայանանակ, որ միշտ դունը մարդ կար։ Ոչ թե միան դունը մարդ կար, հապա ով որ հույր ու կարիր են պիջաման ու դարգահակներ, և երկար իրան գողինի մեջ կպարգեցներ ճաշին հետ։ Այդ օրերը չի մնաց, այլևս, այսօր հավատացյալները ամենալ մեկ գղզի եղած են թշվարդաբար։ Ինչու? Որովհետև ուրախ չեն։ Գիտես, ուրախություն է, որ զատիկ է, որ խնջույք է, ուրախ ես, ինչ գնես եպ որ ուրախը լասնել, գուլաս, մարդիկ էր տան, մարդիկ ու կան, զատիկ է, շալավոր է, եվ անանք պամել է, որ բետ է հավատացյալներում կյանքի մեջ այդ ուրախությունը ծուցապերբի, որովհետև այդպես չլանը, այլևս կյանք չլար։ Երրորդ մեր պաշտամունքը ասելով, որ ու հաղորդի կյանքդ Աստծո խոսք կարդալու կյանքդ, ասի բաները, որ գսեմ իրականության մեջ, երբ որ առաջին սեմեստր էր, ասվազապանական թալդը սկսա հաջախելու, ուրեմն բարոնը հաղորդ պամ ասեր, նայր ասեր, դուք որ հոսեք ասավ, գսեր դեք հովիվը լալու գամ արդեն մասամ, հովիվը կեգեցներու մեջ կծարայիք, և գբարձադրվիք, գիտեք ինչ մեղք է, եթե դուք չաղոթեք և Սուրբ Գիրքը չգարտա։ Գվճարեմ որ որպեսի գարտա աղոտ գարտա, աղոտ կնենք և Սուրբ Գիրքը գարտանք և ադալ չես ընենք։ Գիտես ինչ մեզ մեղք է ես ավանդի։ Ադկեց ձեր կարգնեն ինձ միշտ ես հարսապետ։ Այդերիմ ինչպես կլայ, որ ես չգարտամ և աղոտ չնեմ կեզի։ Աղոտ կնել պաշտամունքի կյամ, ինչ որակյանքի բարականը լավ, սորված ենք, որ մենք միշտ կսենք, որ դերիմ թուն պարաբորվիր այս բարակային մեջ նալ։ Գիտնալով, որ դերը ինքը միշտ մեզի հետ է, ինքը միշտ մեզի գարաշնորդ է, գիտեք անանք հատվածը իր ավեսպանավի չէ գրված, որ այն իր ժողովրդին հետն էր, այս դժբախտաբար ժողովուրդն է, որ դու մոլորի։ Գիտես գսվի, թե անգլիացի օվիվ մգա, որ ոչխարներ ունի, միշտ կդանի ոչխարները արածելու, և բնական է, որ կպատահի Եվ որ իվիկման ետ գվերատարդան ոչխարները, մեկ կանիները բակսած գլան։ Որմը երեկ ոչխարներ բակասեին և այդ հովիվը հավադարիմ շում ուներ։
եւ այդ հավանարին շունը կովը գանչելով նայեցավ իրեն եւ իրեն միան մեկ բառ գսե գո եւ այդ շունը գերտա մեկ ժամ երկը մեկ ոչխար մը գերե երկրորդ անգամ լալով գնայի շունին գո գսե գերտա եւ մեկ ժամ մեկ գեժամ երկը երկրորդ գործված ոչխարը գերե մինչ արդեն մութ գլա եւ Կուրկուրալով անշունին շոյելով գնայի երրորդ անգամսելով գոգեսե որբեսի երթա եւ երրորդ ոչխարը գտնա եւ երթա բավական ժամեր անցնել են իդկը երրորդ ոչխարն ապերեն եւ մինչ այդ գնե ովի գնիշմարե որ իր շունիը բավական վիրավորված այրուն լվա վիճակը ունի եւ փամը չսեր Արդեն բավական ուշ է քնանալեն իդկը արդուգարտնա իր շունը գանչե եւ իր շունը կողը չի կարգեր տա եւ գտեստե որ շունը արդեն այրուն լավ վիճակի մեջ մերել է իրենք այսօր լուս որպես հավատացյալներ դերը մեզի գոչ ռաձե եւ մեզի պաշտոնը դվաձե որովհետեւ մենք բոլորս իր ներգայացուցիչներն ենք we are ambassadors of Christ ինչպես որ գսեն Եմ մենք պետք է երթանք աշխարհ եւ պետք է երթանք թե մի անաբատ որովհետեւ այդ գոսված ոչխարներուն Քրիստոս կարոզենք եւ իրենց եկեղեցի բերենք ցեզի բամը սեմտեմբրոցս օրվեցացի ես շատ իմաստուն մեկը չեմ գսե որ պրոֆեսորը ովիվը ոչխար չի բերեր ապա ոչխարը ոչխարը բերեր բոլորս բարդականություն ունենք Մեր առաջին բարդականությունը պետք է լավ որ Տեր Հիսուս Քրիստոս ընդունի որպես մեր Տերը եւ Փրկիչը։ Եվ այս անաբադի ցանկին ընդածքին երբ որ դու մետրոնացած ես իր վրա, քո ցանկը ուրախությամբ լեցուն գլա, քո աշտամունքը օրնապեր աշտամունք գլա եւ ֆոկուսը քո գետրոնացումը երբ որ Տեր Հիսուսի վրա լանը, այդ բարակային գրված այդ առաքելությունը ինչ որ մեզ ըսած է, կացեք Եվ աշակերտեցեք։ Երտանու ենք, ոս եղբայրը գեղեցիկ օրենքին ներգայացուցի իր պլանը, դուրսը գեցած ադերնս, ոս եղբայրը բաջանը, թե ինչպես կլման կնենք, որպեսի մարդիկ կան և Աստծո խոսքը լսեն։ Երտանու ենք, ներելու ենք, բայց առանց Աստծո առաջնորդության անգարելի քան է ալիգա։ Առաջին Տեսալոնի գեցիս 5-րդ գլուխ 18-րդ համար այսպես կսե և ագեմ Ամեն բանի մեջ շնորհակալ եղեք, որովհետև այս է Աստծո գանքը, ցեզի հանդեպ Քրիստոս Հիսուսով։ Մի մարեք Սուրբ Հոգին։ Ահոթենք, որ դեր մեզի Սուրբ Հոգով դեցնես բարազին է իր խոսքովը, որպեսի շարունակենք իրեն համար երթալ, եւ ինչպես ոս եղբայր աբաջան ասավ, անկամ եւս աս եկեցին բերնե գրանցենք։ Գլուխնի սխոնարեցնենք աղոթքի համար, երկամ որ այդ պարտության կես դեր, գիտալով դեր Կառաշնորթությունը մեզ համար անհրաժեշտ է այո դեր ժամանակին ընթացքին բարականերու ընթացքին գվադահի մենք հատ ոչխարներու դեսպի մոլորինք եւ սխալ ջամբաներ գերտանք բայց աս դեր ինքեզի փակ ուտան որ քուշ մորդը թավարար է մեզ համար ինչպես անալակ որդին ինքն իրեն եկավ փակ ուտան դեր որ զիսա միջ այդ բայերի մեջ նեի այդ դժվար բարականերու մեջ նեի դու խոսքը Զիս մի հիթարեց եւ ես իմ անցիս անդրադարձա որ առանց քեզի առանց քո առաջնորդությամբ ես գործված ոչխարն եմ։ Հարգուտամ դեր որ զիս բերեցիր եւ հիմա դու գործած ես քո արքին եւ քո ճակավորության հրաչացման համար։ Գաուտեմ իմ եղբայր քույրերուս համար որ իրենց օգնես որպես անուն կար գետրոնան եւ նեն այնքան ինչ որ անհրաժեշտ է առաջ քեզ հանձնել եւ քեզ Բաշտել սրտանց եւ հոգիով եւ դերիմ այդ ուրախությունը որ մեզի համար մի միակ ես դու ես մեր ուրախությունը The joy of the Lord is our strength դերին փակ ուրախ ես դեր որ դու մեզի այդ ուրախությունը գրաս այդ ուրախությունը այդ խաղաղությունը այդ փրկությունը այդ հույսը որ դու գրաս դեր աս աշխարհը աս աշխարհի միլիոնները մեզի չի վերտալ փակը բանի դու մի միակ ես եւ աս փորը հատրի Մեր բարբագան Տեր Հիսուս Քրիստոսի ալո ամեն
հարցակի փորձանք Կուդաս ինձ հաղթանակ, Կուդաս ոս շնորք եվ սխոպանք, վերջնան պարած պսակ։ Եկեք որսաս երկերը երկաս երկ երկենք երածիկ դերկե զիմուկամ երկն է, վերջինը մարը ոտքի բիտի երկենք, դուպատ բիլին ավոտքով բիլի վերջացնենք։ Հանուն հոր և որդվոր և որդուն սուրպալ։ Ամեն։ Ամեն։ Ամեն։